ծանոթությունը Իսահակյան գերդաստանի հետ սկսվեց դեռևս մանկությանս օրերից, երբ համարյա ամեն տարի փետրվարի 28-ին Սարյանի ծննդյան օրը այցի էին գալիս Վիգեն Ավետիքովիչը, Տիկին Բելան, Հարսը, Վարպետի, Ավիկին այն ժամանակ դեռ չէի ճանաչում, և ես գիտեի, որ այդ երկու ընտանիքները իրար հետ կապում է մի մեծ բարեկամություն, և այդ կապերը բավականին խորն էին, և շարունակվում էր այդ ավանդույթը ընտանիքների միջև բարեկամության, և ստացվեց այնպես, որ դա դարձավ նաև բարեկամություն մեր Ավիկի հետ ամուսնությունից հետո. Եվ պետք է ասեմ, որ բավականին դժվար է այսպիսի մեծ մարդու ընտանիքում հարս լինել, դժվար է, որովհետև և պարտականություններն են շատ, և բավականին մեծ պատասխանատվություն կա, որովհետև դու պետք է դաստիարակես այդ մեծ մարդկանց արժանի զավակներ, թորներ, և ինձ թվում է, որ մոր, և հիմա արդեն կարող եմ ասել տատիկի վրա այդ դաստիարակության խնդիրը բավականին բարդ, բայց և շատ պատասխանատու գործ է, և հենց երևի գիտեք, որ լեզուն կոչվում է մայրենի լեզու, մորից է գալիս դա, թե ինչպես ես դու երեխաներին կարողացել մայրենի լեզուն փոխանցել, ինչպես ես կարողացել ավանդները այդ ընտանիքի փոխանցել, և ես արել եմ ինչքան որ կարողացել եմ, երևի ինչ-որտեղ չգիտեմ ինչպես է եղել, բայց միշտ փորձել եմ նախ և առաջ ընտանիքի համար իմ բոլոր գործունեությունս ուղել, և գուցե դրա համար իմ ինչ-որ մասնագիտական առումով հարցերը միշտ ուժել են, չնայած որ դա էլ ինձ համար կյանքի հարց է և շատ կարևոր ասպարեզ իմ կյանքում, բայց այդուհանդերձ միշտ եղել եմ շատ մեծ և շատ այսպես հետարքիր ընտանիքի այսպես, ինչպես ասեմ, խոնարհ ծառան, և շատ մեծ ուրախություն է երեխաները, շատ չափազանց մեծ ուրախություն է թորնիկ ունենալը, և ինձ համար շատ մեծ ուրախություն է, որ այս ընտանիքում կա Վիգեն Ավետիքովիչը, որը բոլորեց իր 93 տարին, և այդ դարերի կապը, սերունդների կապը, սերունդափոխությունը կատարվում է ճիշտ ուղով, երբ որ երեխաները տեսնում են պապիկին իրենց կողքին, ծորը տեսնում է իր մեծ պապուն, և կարծես այդ կապը չի խզվել, և շատ հետարքիր կերպով ժառանգվում է. Դա շատ կարևոր է գերդաստան հասկացողության համար, և դա աստված երկար տարիների կյանք Վիգեն Ավետիքովիչին, ափսոս իհարկե, որ մեր տատիկը չկա մեր կողքին, Տիկին Բելան, որ այս ընտանիքի զարդներ, պարծանքներ և իսկապես սյուններ, բայց երեխաներս, որ տեսել են տատիկին, միշտ պահպանում են նրա պայծառ կերպարը, և նա շատ բան է տվել երեխաներին, ես էլ փորձում եմ պահպանել այդ ավանդույթները։ Բնականաբար պապիկիս չեմ տեսել, քանի որ իմ վասակս փոքր եմ տարիքով, բայց շատ եմ լսել պապայիցս և պապիկիցս տարբեր պատմվածքներ և իրականքի ապրաձևը, ամեն գրեթե ամեն շարվածքը մտածելակերպը, ոնց որ պապիկն էր ինձ պատմել, ես իհարկե շատ հասկացա, ուրիշ դեր եմ նրա Իսահակյանին, քան երևի ոմանք, որ ավելի քիչ գիտեմ իրենից, իհարկե շատ եմ, շատ ծանր բանա լինել մեծ մարդու ծոր, իհարկե մեծ պատասխանություն եմ մեր վրա, մեր սերունդը պտի վերականի այսօրվա մեր հայրենիքի վիճակը, որպես մեր պապիկները, իմ Սարյանը, Իսահակյանը վերադարձան ամենադժվար ժամանակ Հայաստան, ջարդից հետո ժողովուրդը սոված, կիսագրված ու սարքեցին
Անց կարողա դուր չէի գալի, բայց հիմա դրությամբ ինչ որ իրանք են արել, պաստորը մինչև վերջիվա ներողվա, այդ նոնց սիտուացիան Հայաստանը։ Պտի ջահելները միանան իրար հետ, ու հասկանան, որ սաղ մենք հայ ենք, ու ոչ մեկը մեզ չի գալու մեր տեղը, ինչ որ մի բան մեր Հայաստանի համար անեն։ Արարատի ձեր կատարին դար է եկել Վարդյանի դեսուան ձեր։ Անհուն թվող կայծակների սուրն է բեկվել ադամանդին ու անցել։ Մահախուճապ սերունների աչքն է դիպել լույս գագաթին ու անցել։ Հերթը հիմի քոնն է մի բան, ու էլ նայել սեր ճակատին ու անցիր։ Ես գնում եմ տուն, հայրենիք, կարոտել եմ շատ հայ ժողովրդի ընկերներիս և մեր ծորենի արդենի։ Ինչպիսի ապրումներ, հուզումներ պիտի ունենան։ Զգում եմ ինձ երիտասար և թերեր եմ դուսներ դիսկիս։ Պիտի պարվիմ չկնաղ լանջիր, կարնան վարդով ծնձուն և մայրական անուշ շնչիտ ծորեն արդտով հուն։ Կանչում ես ինձ ուսաբար բար, քո սիրազեղ խոչով, դեմք դեմ տեսնում նոր ու պայծար քո հնագեղ ոչով, վար ու հզոր քո ապագան, կայծակում է ինձ եմ դու, հավեր ժող իմ Հայաստան, անում կաղց ու սեմ։ Հազար 1926-ի հոկտեմբերին կարագիրը բանաստեղծը արդեն ծանում։ Մանգական աչկով տեսնում եմ, ավերժիր դիդով ասվել հրեղեն հրաշք է տարում աշխարը։ Ուրավ քրքիջով վազում է գայդար ինձին խաղնգեր գետակը պայլում, տեսնում եմ նրա զմրուղ հայելում, զաղի դեսնում պատկերը գայդար։ Վարվել է նորից օջախ գինավուր, ելում է ծուխը անուր խինգի պես, խոսում եմ նրոնք, բայց նենձում եմ ես, ոչի պալլար ոչինչ չեմ տենցում այս ծխի տավեր, ոչինչ տադարված այս մեր աշխարում, ոչ կին երազած անձարի անուն, ոչ կան դաշխարի այս ծխի տավեր։